շատ շատ կարևոր խորհրդանիշով այս քայլը անեմ։ Ցանկանում եմ, որ ամբողջ աշխարհում պատերազմ չլինի ու այլևս մենք էլ ոչինչ չկորցնենք։ Բարձրանում եմ Հատիս լեռ, որտեղ կառուցվում է աշխարհում ամենաբարձր Հիսուս Քրիստոսի մոնումենտալ արձան համալիրը։ Այնտեղ մեզ դիմավորեցին շատ ջերմ։ Հանդիպեցինք պարոն Գագիկ Ծառուկյանի հետ և նա ներկայացրեց ճարտարապետական մի քանի նախագծեր, որոնք ընդգրկված են համալիրի ներքին լուծումների մեջ։ 2500 մետր բարձրությունից տեսնել Հայաստանը աննկարագրելի զգացում է։ Հատիս լեռը քեզ տալիս է ուժ ու էներգիա, իսկ բացվող տեսարանը ստիպում է կանգ առնել ու մի պահ մտածել, որ դու մասնակցում ես մեծ ու կարևոր գործի։ Այնտեղ մեզ տրամադրեցին հավաստագիր, որտեղ նշված է, որ մենք մասնակցել ենք Հիսուս Քրիստոսի մոնումենտալ արձանի շինարարական աշխատանքներին։ Ես վստահ եմ, այս նախագիծը դառնալու է հայերի միասնության ուժը և հավատքի վկայությունը ողջ աշխարհի համար։